Ռուսական Վեդոմստին հաղորդում է, որ Սերգեյ Կիրիենկոն, ով այսօր Պուտինի մարդակեր համակարգի գլխավոր տեխնոլոգն է, նշանակվել է Կրեմլում Հայաստանի հարցերով գլխավոր պատասխանատու։ Եվ սա ամենևին պատահական չէ։ Կիրիենկոն ուկրաինական մի շարք բռնազավթված տարածքներում կեղծ ինստիտուտներ ստեղծելու, վարձկան խմբեր սնուցելու, սպանություններ եւ ինքնասպանություններ բեմադրելու, ներսից պետությունները քայքայելու ծրագրերի հեղինակ է։ Հիմա այդ նույն մոդելը ուզում են բերել Հայաստան, եւ դա նշանակում է ֆինանսական ցանցեր, կեղծ ընդդիմություն, քարոզչություն, ներքին անկայունություն, մինչև իշխանության զավթում։ Սա հիբրիդային պատերազմի բաց գործիքակազմ է, եւ մենք պարտավոր ենք պատրաստ լինել կտրուկ հակազդել սրան։ Հայաստանը փորձադաշտ չի լինելու։ Այս պատերազմի նպատակն է Հայաստանը դարձնել Ռուսաստանի կողմից վերահսկվող վասալ։ Մենք պետք է պատրաստ լինենք։ Սա այլևս չի անցնելու։ Հայաստանը անկախ ու ինքնիշխան մնալու է, անկախ մեր պետության արտաքին թշնամիների եւ նրանց հետ գործակցող ներքին դավաճանների։